Թուրքիա են հասել իրանական հրթիռները պատերազմի 5-րդ օրը։ Ըստ թուրքական մամուլի Իրանից թռչող բալիստիկ հրթիռ է խոցվել միջերկրական ծովի ափամերձ տարածքում։ Էրդողանի գրասենյակը հայտնել է, որ հրթիռը ոչնչացվել է ՆԱՏՕ-ի հակաօդային պաշտպանության համակարգերով։ Հրթիռի բեկորը ընկել է Հաթայի շրջանում, զոհեր և վիրավորներ չկան։ Այս միջադեպից հետո Ֆիդանը իրանցի գործընկերոջն է զանգել։ Ֆիդան առողջի զրույցի ժամանակ Թուրքիայի արտգործնախարարը նշել է, որ պետք է խուսափել ցանկացած քայլից, որը կարող է հանգեցնել հակամարտության տարածմանը։ ՆԱՏՕ-ն դատապարտել է կատարվածը, այն Թուրքիայի վրա հարձակում անվանելով։ Այս լուրերից առաջ հայտնի էր, որ Իրանը սկսել է պատասխան հարվածների 16-րդ ալիքը։ Դժոխքի դարպասները բացվել են ամերիկյան և սիոնիստական ագրեսորների համար։ Իրանի բանակի խոսնակի հայտարարության պահին հայտնի էր, որ միջերկրական ծովում նոր ուժեր են կենտրոնացնում Իրանի թշնամիները։ Հնարավոր է այդ թիրախին է ուղղված եղել Թուրքիայում ոչնչացված բալիստիկ հրթիռը։ Ոչ մի ներողամտություն չի ցուցաբերվի այն անձանց կամ կազմակերպությունների նկատմամբ, որոնք իրականացնում են գործողություններ Իրանի ազգային անվտանգության դեմ։ Էբրահիմ Զոլֆաղարիի խոսքով այսօր առավոտյան Իրանի օդում իսրայելա-ամերիկյան 7 անօդաչու է խոցվել, խոցված անօդաչուների թիվը 35-ի է հասել։ Զոլֆաղարին նաև պնդում է ցամաքային ներխուժման փորձ է կանխվել։ Իրանի իսլամական հեղափոխական գվարդիայի ցամաքային ուժերի գործող ստորաբաժանումների կողմից 30 անօդաչու թռչող սարքերի արձակմամբ Իրաքի Քրդստանյան շրջանում անջատողական խմբավորումների դիրքեր են ոչնչացվել։ Այդ խմբերը պլանավորում էին ներթափանցել մեր հայրենիքի սուրբ սահմաններ։ ՑԱԱԼ-ի խոսնակ Էֆի Դոֆերինը հայտնել է, որ Իսրայելի զինված ուժերը իրանական կործանիչ են խոցել Թեհրանի երկնքում։ Սա առաջին դեպքն է պատմության մեջ, երբ F-35 ինքնաթիռը կործանիչ է խոցում օդային մարտում։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս մեր օդաչուների համարձակությունը, քաջությունը և անվախությունը։ ՑԱԱԼ-ի խոսնակի պնդմամբ այս գիշեր Իսրայելի պաշտպանության բանակը ավարտել է հարվածների նոր ալիքը։ Լայնածավալ հարվածներ են հասցվել իրանական հրթիռային ենթակառուցվածքներին։ Հարձակման ընթացքում օդուժի կործանիչները հարվածներ են հասցրել ավելի քան 20 թիրախների Իսֆահանում և Շիրազում։ Իսրայելի գիշերային հարվածներից հետո այս կադրերն է ցուցադրել իրանական մեդիան։ Պարսից ծոցի ափամերձ Յուշեր քաղաք են հասել իսրայելա-ամերիկյան հրթիռները։ Կրկին թիրախավորելով երեխաներին։ Տեղի մանկական հիվանդանոցն է ցուցադրում կարմիր մահիկի բուժակը։ Ահա նորածինների բաժանմունքը։ Նրանք թիրախավորել են այս հատվածը։ Նայեք այս փոքրիկ ծաղիկներին, այս երկու երեխաներին։ Ըստ իրանական լրատվամիջոցների պատերազմի սկզբից ի վեր 10 հիվանդանոց ու շտապ օգնության կենտրոն է թիրախավորվել։ Նույն ժամին Թել Ավիվում արված այս կադրերում մարդիկ ռմբապաստարաններից դուրս են գալիս, վայրկյաններ անց կրկին տագնապի ազդանշան է հնչում։ Իսրայելցիները շտապ ապաստարան են վերադառնում։ Մայրաքաղաքի երկնքում իրանական հրթիռ է երևում։ Իսրայելը մեկ վիրավոր ունի Բնեի Բրակ քաղաքում։ Ըստ տեղի լրատվամիջոցների իրանական հարվածից մեքենա է հրդեհվել։ Դրա կողքին կայանած մեքենաները անվնաս են։ Օդային տագնապը չի դադարում նաև Հայֆայում, մարդիկ արդեն բողոքում են, որ ամեն օր ստիպված ռմբապաստարաններ են վազում։ Շատ դժվար է, մենք չենք կարող սա անել ամեն օր։ Մեր թաղամասում միայն մի ապաստարան կա և այն շատ փոքր է։ Գիշերը, երբ տագնապը հնչի, շատ մարդիկ չեն կարողանա ապաստարան մտնել։ Ապաստարան չեն հասցրել իջնել Թեհրանի Մոհալաթիի տարրական դպրոցի երեխաները։ Կադրերում ավերված տարրական դպրոցն է։ Իսրայելա-ամերիկյան հարվածից առաստաղը փուլ է եկել դասարանի սեղանների վրա։ Զոհերի, վիրավորների մասին տեղեկություններ չկան։ Սարսափելի կադրեր կան նաև Թեհրանի կենտրոնից։ Թեհրանի Մեհրաբադ օդանավակայանին Իսրայելի ու Միացյալ Նահանգների հասցրած ավիահարվածներից հետո խիտ ծուխ է երևում։ Օդակայանի ճանապարհը կարծես ապոկալիպսիս ֆիլմից լինի։ Ալբերտ Սերոպյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։